Սիրելի եղբայրներ եւ քույրեր, ողջունում եմ բոլորիդ մեր տիրոջ սիրովը եւ ուրախ եմ, որ կրկին միասին ենք եւ կրկին կարող ենք ընթերցել Աստծո սուրբ եւ կենդանի խոսքերը։ Մատթեոսի ավետարանի 5-րդ գլխի 44-րդ համարի վրա պիտի դարձնենք մեր ուշադրությունը այսօր։ Մեր փրկչի եւ տիրոջ Հիսուս Քրիստոսի խոսքերն են, որը այսպես է ասում. «Բայց ես ասում եմ ձեզ, սիրեք ձեր թշնամիներին, օրհնեք ձեր անիծողներին, բարիք արեք ձեզ ատողներին եւ աղոթեք ձեզ չարչարողների ու հալածողների համար»։ Տիրոջ խոսքը պարզ ասում է՝ «Սիրեք ձեր թշնամիներին»։ Ինչպես հիշում եք, մենք երեք խոսել ենք սիրո մասին։ Այսօր շարունակելով այս կարևորագույն նյութը, մեր ուշադրությունը պետք է դարձնենք, թե ինչ է ասում Հիսուս. արդյոք մենք կարող ենք սիրել մեր թշնամիներին, աղոթել մեր թշնամիների համար։ Գիտեք, թշնամին մի անձնավորություն է, որը քո վատն է ուզում միշտ։ Տեր Հիսուս կասի՝ «Սիրիր նրան»։ Երբ որ մենք սիրում ենք թշնամուն, իրականության մեջ մենք նմանվում ենք մեր երկնավոր հորը։ Մեր երկնային հայրը նույնպես սիրում է նրանց, ովքեր իրեն չեն սիրում։ Եվ դա շատ պարզ կարող ենք տեսնել նաև մեր չորս կողմը։ Եկեք սիրենք մեր թշնամիներին, նրանց, ովքեր որ վատություն կանեն մեզ։ Նմանվենք մեր երկնային հորը իր բնավորության։ Շատ հեշտ է օրհնել նրանց, ովքեր քեզ օրհնում են, բայց Տեր Հիսուս կասի՝ «Օրհնեք ձեր ձեզ անիծողներին»։ Օրհնել նրանց, ովքեր անիծում են մեզ։ «Բարիք արեք ձեզ ատողներին և աղոթեք ձեզ չարչարողների ու հալածողների համար»։ Ճիշտ սա է Աստծո սերը, որ արտահայտվում է գործնական։ Եկեք ապրենք այնպես, ինչպես Տիրոջ խոսքն է ասում։ Ամեն։